Այնոր բազան տեղակայված շատ մոտ Թուրքիայի սահմանին, սա որևէ խնդիր առաջացնում է։ Ընդհանրապես խնդիր չկա, քանի որ բազան տեղակայված է Հայաստանի Հանրապետությունում ըստ միջպետական պայմանագրի կնքված 16 մարտի 1995 թվականին։ Դրա համար ոչ մի իրավական հարցեր այստեղ չի առաջանում, քանի որ բացի պայմանագիրը, պայմանագրի նաև լրացված է համաձայնագրերով, որոնք ասես կարելի ասել թույլ են տալիս, որպեսզի բազան այստեղ ամբողջովին գործի ու կատարի իր վրա դրված պարտականությունները։ Այն որ թռիչքները շատ մոտ են սահմանին, չի այսպես նյարդայնացնում թռիչքներին։ Դե իհարկե նյարդայնացնում է, քանի որ թռիչքները իրանք կատարվում են ըստ պլանի, կարելի ասել կատարում են շաբաթվա մեջ, շաբաթվա բոլոր օրերին, բացի շաբաթ կիրակի օրերը, նյարդայնանում են իհարկե, իրանք հետևում են բոլոր թռիչքներին։ Չէ, հատուկ չէ, դրանք պլանավորված թռիչքներ են, ռուսական թռիչքները։ Այն որ բազայում տեղակայված են եւ հայկական եւ ռուսական ռազմական, սա ոնց է կարծում։ Դե իրենք կարծավորում են, պլանավորվում է թռիչքները, քանի որ գոյություն ունի, ասենք, մեր պլանը թռիչքների եւ գոյություն հայկական կողմի պլանը, այդ պլանները համաձայնեցվում են, որպեսզի իրենք չվանգարեն միմյանց թռիչքներ կատարելու ժամանակ։ Իսկ միասին թռիչքներ կատարում են։ Չէ, միասին թռիչքներ չեն կատարում, քանի որ, ասենք, մեր ռուսական ավիոբազան ինքը ուրի իր խնդիրները, որոնք կատարվում են հայկական կողմի իր խնդիրները։ Այսինքն թռիչքներ կարող են կատարվել միայն ուսումնական մարզանքների ժամանակ։